Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրահերթական թողարկումն է Փարեվցիզի։ Լույս է տեսած Վեսնամը շաբաթաթերթին 47-րդ համարը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը։ Վերջին շաբաթներու ընթացքում ավելի քան 1000 մարդ է զոհված Լիբանանին վրա իսրայելական հարվածներու հետևանքով։ Արամազդ հայկական ծիծաբանության հայրության և իշխանության խորհրդանիշ։ Արևմտյան Հայաստանի զավակները Տիգրան Պետրոսյան։ Կեսի Սուրբ Մինասվանք Խաշակ Սիրեգանյան։ Աջակցենք Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայանը։ Լույս է տեսած Վերսնամեն շաբաթաթերթին 47-րդ համարը։ Նոր համարին շապիկին պատկերված է Անահիտ Թիցուհին Արցանը։ Անահիտին պաշտամունքը Արևմտյան Հայաստանի մեր սկիզբի առած աննիշերի ժամանակներն և սերտորեն կապած է եղած մարության պաշտամունքին հետ։ Վաղ շրջանն է եղած է նաև հայկական Թիցիանի ռազմին Աստվածուհին։ Անոր ավանած են ոսկե մայր սնուցող, մայր մեստիգին, ոսկե ծղի, ոսկե մատն։ Անահիտ համարված է խորհրդության և բարգեշտության մայրը, մարդոս սնուցող, ապրեցնող և փառավորող Աստվածուհի։ 06 հոկտեմբեր տեղ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմինե Սահակյանի ելույթը։ Նա ընդարձավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության նիստը, որտեղ նախագահ Լիդիա Մարկոսյան խոսած էր Կոմիտաս վարդապետի մեթալին կառավարության մասին։ Խոսնակը հանդարձավ Ֆրանսիայի Էքսամբրոնված քաղաքին մեջ տեղ ունեցած համերգը, որը նվիրված էր Արևմտյան Հայաստանի և ողջ հայության ապագային։ Քննարկմանը մասնակցած է Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը, ով մակին մեջ կներկայացնա և կպաշտպանե Արևմտյան Հայաստանի հայեր ու շահերը։ Խոսնակը հիշատակած է նաև Արմենակ Աբրահամյանի ելույթը, որի մեջ նախագահը խոսած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքներու մասին և կարևորած է Արևմտյան Հայաստանի քաղաքացիներու վստահության մանդատը, որը հնարավոր է ունենալ Արևմտյան Հայաստանի քաղաքացի ըլլալու պարագային միայն։ Իսրայելը հուշկոթային հարձակումներ իրականացրել Բեյրութի խիտ բնակեցված հարավային արվազաներու մեջ, ադթիվը միջազգային օդանավակայանի շրջակայքը։ Իսրայելական բանակը 11 անդ մեջ հարձակում իրականացրած Լիբանանի մայրաքաղաքային վրա, որը համարված է ամենափռնադիրական հարձակումը մինչ այժմ, կհայտնի ԱՖՊ-ի լրատվական գործակալությունը հղումնելով Հեզբոլահին մոտ կանգնած աղբյուրը։ Իսրայելական ազգամիջոցները տեղեկացուցած են, որ հարձակումներով թիրախը եղած է Հաշեմ Սաֆիեդին, Հեզբոլահի պատասխան առաջնորդ և հնարավոր հաջորդ Հասան Նասարլահի օսպանված էր անցյալ շաբաթ իսրայելին հարձակման հետևանքով։ Իսրայելի և Լիբանանյան խմբավորումը թերևս չէ մեկնաբանել միջադեպը։ Արամազդը հայոց ծիծաբանության մեջ հայրության և իշխանության խորհրդանիշն է, բայց պնդում է, թե անկերագույն Աստվածն է սխալ է։ Հայկյան համագարքը բացառիկ է, քանի որ հոշ չկա գլխավոր կամ երկրորդական Աստվածներու բաժանումին մեջ, մեկը առիշն է և դիցերը անոր հատկություններ մամնավորողները։ Հայկան արժ համագաղ կրող ցանկացած հայկը փառաբանի Արամազդը փորձելով անոր հատկանիշները արտնասնել իր մեջ։ Անկծկտելը լնդանիքին պաշտպան ու առաջնորդ հարթար հավատարի իմ ընտանեկան արժեքներ և իդեալական հայրի երեխաներու համար։ Նույն դրամապանության պաշտպանած է նաև հայոց արքաներն ու իշխաններ իրենց ժողովուրդը համայելով սեփական զավակները։ Հոդվածն շարունակությունը կնարկաթարվես ամենաթիվին գայքը։ Տիգրան Պետրոսյան կամ ինչպես անոր կգոչեն Եգաթե Տիգրանը պաշտպանական բացառիկ ոճով հայտնի մեծանուն շախմատիստ էր և աշխարհին կրկնակի Ախոյան։ Հայտնի է դարձած ոչ թե ցուցադրական, այլ համբերատար և մեթոդոլոգիայով խաղին շնորհիվ։ Լալով բազմության մեջ ազգության հայ առաջին աշխարհին Ախոյան անհսկայական դեր է կատարած Հայաստանի մեր շախմատին հանրանացման գործին մեջ։ Պետրոսյան ծնված է Թիֆլիսին մեր սննդացած հայ ընտանիքին մեջ, մանուկ տարիքին սիրած է շախմատ խաղալ։ Սարկասնելով ունակությունները տեղափոխված է Մոսկվա ավելի բարձրագույն մրցանակեր գտնելու և իր խաղաոճը բարելավելու նպատակով։ Գեսի Սուրբ Մինասվանքը կգտնվի Գարին քաղաքի 9 կիլոմետր արևմուտք պատմական Գեսքյուղին մեջ։ 2015 թվական թուրիցիամ Գեսքյուղին անուն ուներ 1103 հայ և 178 մուսուլման բնակիչ։ Գյուղն ուներ նաև Թբրոց, որտեղ գսովրեին 100 աշակերտ։ Գեսի մեջ Սուրբ Մինասվանքը կառուցված էր 1780 թվականին։ Սակայն Թաթելով վանքին պատի մեջ ներկայացված խաչքարեն, որը վրա փորագրված է 1740 գալիա եզրակացնի, որ 1790 թվականին կառուցված վանքը փոխարինած էր ավելի շինության։ Արևմտյան Հայաստանի հեռուստական հավատայմնալով իր առաքելությանը նիված լալով կշարունակեր աշխատանքը նորարական մոտեցումներով, մենք չենք զբաղվել ինքնակովաստով, այլ կներկայացնենք կարևոր լուրեր Արևմտյան Հայաստանի պատմության ներկային և ապագային մասին, անդառնալով նաև հայազգին հուսող հիմնախնդիրներուն։ Արևմտյան Հայաստանի հեռուստական արձանագրած իր կարևորագույն ձեռքբերումներեն մեկը, թողարկելով Վեստերն Արմենիա շաբաթաթերթը, որն ուղղված է մեր պատմության, մշակույթի և ինքնության պահպանմանը և հանրահռչակմանը։
Մեր հերոստական թափանցիկորեն կներկայացնի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահային կառավարության ազգային ժողովի և մյուս պետական կառույցների գործունեությունը, դարձնելով այն հասանելի և հասկանալի։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությունը մեզ հնարավորություն կտա նոր բարձունքներ նվաճել։ Մեր ուժը միասնականության մեջ է, և համատեղ ջանքերով մենք կարողանանք ստեղծել համախմբված և փարգավաճող հայրենիք։ Մենք ուժեղ ենք միասին։ Այսօրվան համար այսքանը, մատցեք, փարյավ։